Ան ակում վերը մեջբերման մեջբերված սկզբունքը նշանակում է մի պարզ բան. Հայաստանը եւ Ադրբեջանը իրենց սուվերենության, իրավազորության հիման վրա առանց վերահիշալ միջանցքային խոսակցությունների միմյանց համար պետք է բացեն իրենց ճանապարհները. Այդ ճանապարհների անցագրային կետերում պետք է գործեն սահմանային եւ այլ վերաբերելի հսկողական ծառայություններ. Երկրների իրավազորության, սուվերենության, օրենսդրության հիման վրա։ Սա պետք է արվի փոխադարձության եւ հավասարության սկզբունքով, եւ մենք պատրաստ ենք օր առաջ գնալ այդպիսի լուծումների։ Պատրաստ ենք վերականգնել մեղրի երկաթուղին, որը Հայաստանի հարավով կկապի ոչ միայն Հայաստանը եւ Ադրբեջանը, այլև Հայաստանի հարավային շրջանները հյուսիս-արևմտյան շրջանների հետ։ Ադրբեջանի հարավ-արևմտյան շրջանները Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ, հետագա շարունակությամբ Հայաստանը Թուրքիայի հետ, Ադրբեջանը Թուրքիայի հետ, Վրաստանը, Ադրբեջանը, Հայաստանը Իրանի իսլամական հանրապետության հետ, արևելքը արևմուտքի հետ, Կասպից ծովից մինչև միջերկրական, հյուսիսը հարավի հետ, ծոցից մինչև Սև ծով։ Հայաստանում այս նախագիծը անվանում են հայկական խաչմերուկ, բայց կարծում եմ այս նախագիծը ավելի տարածաշրջանացնելու, ռեբրենդինգի ենթարկելու եւ այստեղ եվրոպական խորհրդանի բարձր ամբիոնից խաղաղության խաչմերուկ անվանելու ժամանակն է, եւ այս անունը նույնքան կարեւոր եւ ընդունելի է մեզ համար։ Նույն տրամաբանությամբ մենք պատրաստ ենք ավտոճանապարհների բացմանը նույնպես։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է իր տարածքում ապահովել բեռների, տրանսպորտային միջոցների, մարդկանց, խողովակաշարերի, էլեկտրական գծերի անվտանգությունը, որովհետև խաղաղության խաչմերուկը ենթադրում է այդ թվում խողովակաշարերի և էլեկտրագծերի անցում։ Նման լուծումները շատ կարևոր են նաև Հայաստանի Հանրապետության համար, որովհետև մեր երկիրը արդեն 30 տարի շրջափակման մեջ է Ադրբեջանի և Թուրքիայի կողմից։ Ինչպես տեսնում եք, Հայաստանին տարածաշրջանի տրանսպորտային կոմունիկացիաների բացմանը խոչընդոտելու մեջ մեղադրելու որևէ հիմք չկա, եւ կան վերլուծություններ, որ պաշտոնական Բաքու միջանցքային խոսույթը նենգափոխում է տարածաշրջանում նոր պատերազմ հրահրելու, Հայաստանի նորանոր տարածքներ օկուպացնելու կամ Հայաստանը շրջափակման մեջ պահելու համար։ Նման բան թույլ տալ չի կարելի։ Ինչպես տեսակ, վերը բերված բոլոր սկզբունքները մշակվել և համաձայնեցվել են Եվրամիության խորհրդի նախագահի և Ադրբեջանի նախագահի մասնակցությամբ, և մենք պատրաստ ենք այդ պայմանավորվածությունները կյանքի կոչել։ Ընդ որում, տրանսպորտային կոմունիկացիաների մասով վերը նշված սկզբունքների ներառյալ փոխադարձության սկզբունքի պահպանմամբ մենք պատրաստ ենք գնալ ընթացակարգերի պարզեցումների, մենք պատրաստ ենք ապահովել ադրբեջանական բեռների և ադրբեջանցիների անցման անվտանգությունը մեր տարածքում, հույս ունենալով նաև փոխադարձության։ Մենք պատրաստ ենք զորքերի հայելային հետքաշման 1991 թվականի սահմանների գծից, ինչը կնշանակի, որ Ադրբեջանը Հայաստանի ոչ մի տարածքում զորք չի ունենա, Հայաստանն էլ Ադրբեջանի։ Մենք պատրաստ ենք փոխադարձության սկզբունքով հասցեագրել նաև այսպես կոչված անկլավների հարցը, ինչպես հայտարարել եմ սույն թվականի հոկտեմբերի 10-ին Հայաստանի Հանրային Հեռուստատեսությանը տված հարցազրույցում։ Եվ վերջապես պատրաստ ենք մինչև տարեվերջ Ադրբեջանի հետ խաղաղության և հարաբերությունների կարգավորման պայմանագիր կնքել։ Իհարկե, այն, որ Ադրբեջանը հրաժարվեց գալ Գրանադայի հանդիպմանը, որի մասին պայմանավորվածությունն ի դեպ ձեռք էր բերվել սույն թվականի հուլիսի 15-ին Բրյուսելում, եւ այդ պայմանավորվածությունը նույնպես արտահայտված է հանդիպման արդյունքներով Շառլ Միշելի տարածած հայտարարության մեջ, ահա այդ հանդիպմանը չգալը մեր գործերը չհեշտացրեց, բայց մյուս կողմից մենք այս տարվա ընթացքում, ինչպես Եվրոպական խորհրդանի նախագահը նշեց, Բրյուսելում եռակողմ հանդիպում անցկացնելու պայմանավորվածություն ունենք,
Եվ եթե վերը հիշատակված սկզբունքները պաշտոնապես վերահաստատվեն, մինչև տարեվերջ Հայաստան-Ադրբեջան խաղաղության և հարաբերությունների կարգավորման պայմանագիր ստորագրելը կդառնա խիստ իրատեսական։ Մենք պատրաստ ենք նաև բոլոր գերիների, պահվող անձանց և կալանավորված անձանց բոլորը բոլորի դիմաց ազատ արձակման սկզբունքին։ Պատրաստ ենք նաև սերտորեն համագործակցել անհետ կորածների ճակատագրի պարզաբանման հարցում։ Հայաստանի 1016 քաղաքացի այս պահին համարվում է անհետ կորած։ Պատրաստ ենք համագործակցել ականազերծման հարցում։ Ուզում եմ հատուկ ընդգծել, որ դեր 2021 թվականին Հայաստանը Լեռնային Ղարաբաղից ստացել և Ադրբեջանին է փոխանցել ականապատ դաշտերի հայկական կողմի տրամադրության տակ առկա բոլոր քարտեզները։ Մենք սա արել ենք առանց նախապայմանների, որպես բարի կամքի արտահայտություն, բայց ցավոք Ադրբեջանը դա ընկալեց ոչ թե որպես խաղաղության ուղղված քայլ, այլ Հայաստանի նկատմամբ ագրեսիվ հռետորաբարությունը սաստկացնելու առիթ։ Բայց ի հեճուկս այս ամենի մենք պետք է անսասան շարժվենք դեպի խաղաղություն։ Դա անելու համար անհրաժեշտ է քաղաքական կամք, և ես ու Հայաստանի կառավարությունը, Հայաստանի խորհրդարանական մեծամասնությունը ունեն այդ քաղաքական կամքը։ Մյուս կողմից միջազգային հանրությունը և Եվրամիությունը, մեր տարածաշրջանի երկրները մեզ պիտի աջակցեն, ամեն ինչ անեն այս հնարավորության օգտագործումը մեզ համար, Ադրբեջանի և Հայաստանի համար իրական դարձնելու նպատակով։ Եվ հենց այս հարցում պիտի հայցեմ ձեր բոլորի շարունակական ուշադրությունն ու աջակցությունը, հատկապես այս սկզբունքների իրագործման հարցում, որոնց շուրջ, ինչպես արդեն ասացի, պայմանավորվածության ենք եկել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի նախագահի մասնակցությամբ։ Եվրոպական խորհրդարանի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի